մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կեսբառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Դատարանը ղեկավար Վերոս Հայաստանի Իրական իրավունք Ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանի հեղինակային հաղորդումը լրատվական ռադիոյի եթերում։ Իրական իրավունք։ Բարև բոլորին, եթերում իրական իրավունք հաղորդաշարն է, եւ ձեզ հետ է ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Ինչպես հիշում եք, մենք արձակուրդից առաջ տեղեկացրել էինք, որ մեր ռադիոլսողներին պետք է լուսաբանենք սահմանադրական բարեփոխումների փաթեթի նրբությունները, թե ինչ խնդիրներ կան եւ ինչ դրական եւ բացասական կողմեր կան, առանց որևէ քարոզ տանելու մեծ հաշվով, եւ ես փորձելու եմ ներկայացնել այսօր մարդու իրավունքների գլխի այն խնդիրները, որոնք որ ես տեսնում եմ, որոնք որ կարծում եմ, որ պետք է վերանայվեն։ Այսինքն այն խնդիրների մասին, որ ես խոսելու եմ, ըստ էության դրանք նաև ապագայում լինելու են իմ առաջարկությունները ուղված սահմանադրական բարեփոխումներն իրականացնող հանձնաժողովին, եւ նաեւ գիտեք, որ արդեն նախագիծը ուղարկված է ազգային ժողով, եւ ազգային ժողովում պետաիրավական հանձնաժողովում նախագիծը պետք է դառնա քննարկման առարկա, եւ այդ ժամանակ նույնպես այն առաջարկները, որոնք որ հիմա ես կներկայացնեմ, այն խնդիրները, հա, այդ խնդիրներին ուղված առաջարկները մանրամասն պետք է իմ կողմից ներկայացվեն։ Ես անդրադառնամ այսօր ուղղակի առաջի եւ երկրորդ գլուխներին։ Գիտեք, առաջի գլուխը վերաբերվում է սահմանադրական կարգի հիմունքներին, եւ ուղղակի ես չէի ցանկանա այսօր ծանրանալ սահմանադրական կարգի հիմունքների գլխի վրա, ուղղակի մի քանի բան կասեմ եւ կանցնեմ մարդու իրավունքների գլխին։ Սահմանադրական կարգի հիմունքները գլխում ուրեմն օգտագործվում է հանրային իշխանություն բառերը, որը որ փոխարինվել է պետությունը բառով։ Այսինքն գործող սահմանադրությամբ նշվում է պետությունը, այսինքն պետությունը սահմանափակված է մարդու իրավունքներով, պետությունը պարտավոր է, հա։ Առաջարկվող փաթեթով առաջարկվում է, որ այն փոխարինվի հանրային իշխանություն եզրույթով, ինչի սահմանումը ըստ էության տրված չէ սահմանադրության մեջ եւ չէլ կարող տրվել, եւ ես կարծում եմ, որ սահմանադրության մեջ պետք է օգտագործվեն այնպիսի եզրույթներ, որոնք հնարավորինս հստակ են, անկամ եթե հիմնավորումներում նշված լինի, թե ինչ է հանրային իշխանություն, դա մեծ հաշվով շատ քչերն են հասկանում, թե ինչ նկատի ունենք, եւ մյուս կողմից պարզել չի դառնում, թե սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը ինչ նկատի ունի դրա տակ։ Ինչու՞, որովհետեւ եթե բոլոր տեղերում պետք է փոխարինվի պետությունը հանրային իշխանությունով, ուրեմն բոլոր տեղերում պետք է գտնվեր հանրային իշխանություն կոնկրետ մարդու իրավունքների սահմանափակումների հետ կապված կամ պետական կարգի հետ կապված, սակայն մենք ունենք խնդիր, որ մի տեղում նշվում է պետություն, մյուս տեղում նշվում է հանրային իշխանություն, եւ ըստ էության դա շփոթ է առաջացնում։ Եվ մյուսը, որ օրենքների ուժի մեջ մտնելու հետ կապված է, որը որ էլի սահմանական կարգի հիմունքներում է, ուրեմն տեսեք նախագծի 6-րդ հոդվածում պետք է, կարծում եմ, պահպանել այն նախկին խմբագրությունը, որով որ նշվում էր, որ օրենքներն ուժի մեջ են մտնում Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագրում հրապարակվելուց հետո։ Այլ նորմատիվ իրական ակտեր ուժի մեջ են մտնում օրենքով սահմանված կարգով հրապարակվելուց հետո։ Տեսեք, քանի որ նոր խմբագրությամբ օրենքի ուժի մեջ մտնելու պահի որոշումը թողնում է իրական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կամ յուրաքանչյուր օրենքի դեպքում դրա անցումային դրույթների մակարդակով սահմանմանը, ինչը կարծում եմ չի կարող համարվել առաջադիմական մոտեցում։ Մասնավորապես գործող խմբագրությամբ հստակ ամրագրվում է, որ օրենքի ուժի մեջ մտնելու նախնական ու պարտադիր փուլը պետք է լինի հրապարակումը, այսինքն Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագրում։ Այստեղ բազմաթիվ նման դրույթներ կան, որոնք որ մեծ հաշվով, եթե խորամուխ լինենք իրավական առումով դիտարկենք, մենք տեսնում ենք, որ ակնհայտ ետընթաց է արձանագրվում։ Անցնեմ մարդու իրավունքների գլխին։ Տեսեք, շատ է խոսվում, որ մարդու իրավունքները ընդլայնվել են, այսինքն իրավունքների ցանկը ընդլայնվել է ըստ էության, բայց ես չեմ կարծում, որ իրավունքների ծավալը ընդլայնվել է, եւ ավելին պետք է ասեմ, որ իրավունքները իրենց ծավալով նվազեցվել են, իրավունքներն ու ազատությունները, խոսքը գնում է մարդու իրավունքների գլխի մասին, եւ ես ուղղակի մի շարք օրինակներ կբերեմ։ Նախ, գործող սահմանադրության մեջ մարդու իրավունքների գլխում ամրագրված են իրավունքների ու ազատություններ ավելի բարձր հիերարխիաներով։ Ասել, որ եվրոպական կոնվենցիայի դրույթները ամրագրելով սահմանադրության մեջ մենք մեծ քայլ ենք կատարում, ես մեծ հաշվով պետք է չհամաձայնեմ, որովհետեւ իրավապաշտպաններին, մարդու իրավունքներով զբաղվող մարդկանց հայտնի է, որ մարդու իրավունքների չափանիշները
ազգերի տեսանկյունից միշտ ազգային սահմանադրությունները ավելի բարձր չափանիշներ են սահմանում։ Ինչու՞, որովհետև ազգային մակարդակում ավելի հեշտ է դա արձանագրել, սահմանել, ամրագրել, միջդեռ միջազգային մակարդակում, երբ որ օրինակ եվրոպական կոնվենցիա պետք է ստորագրվի, հա, կամ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր, այնտեղ ամրագրում են նվազագույն չափանիշները մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, որովհետև բազմաթիվ պետություններ կան, որոնց պետք է համոզել, բացատրել, բանակցել նրանց հետ, որ նրանք վերջ երջով միանան մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրին, օրինակ, երբ որ հռչակագիրն ընդունվել է, կամ հետագայում երբ որ քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների դաշնակիրն է ընդունվել։ Այսինքն մենք պետք է այստեղ ֆիքսենք շատ կարևոր մի հանգամանք, ինչի մասին ընդհանրապես չի խոսվում, որ սահմանադրության երկրորդ գլուխը ետընթաց է ապրել արձանագրելով եվրոպական կոնվենցիայում ամրագրված իրավունքներն ու ազատությունները, ինչու, որովհետև եվրոպական կոնվենցիայում ամրագրված են նվազագույն իրավունքներն ու ազատությունները, այսինքն դրանց նվազագույն չափանիշները, նաև սահմանափակման իմաստով նվազագույն չափանիշները։ Մինչդեռ մեր ազգային սահմանադրությունը ավելի բարձր երաշխիք է սահմանում այսօր։ Եվ այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ այստեղ գլուխ գովալու տեղ չունենք, որ նշվում է, որ գիտեք ինչ կա, մենք եվրոպական կոնվենցիայի դրույթները ինկորպորացրել ենք սահմանադրության մեջ, եւ իրավունքներն ու ազատությունները եւ դրանց սահմանափակումները իրենց էության մեջ։ Եվ այստեղ ես պետք է ասեմ, որ ես կարծում եմ, այս առումով ետընթացը պետք է ուղղվի եւ պետք է առաջարկեմ, որ մենք ազգային մակարդակում ավելի բարձր չափանիշներ սահմանենք, իսկ այն նվազագույն չափանիշները, որոնք որ սահմանված են մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, քաղաքական եւ քաղաքացիական իրավունքների միջազգային դաշնագրով, հա, դրանք եւս ուժի մեջ կլինեն եւ դրանք այդ նվազագույն չափանիշը թող միջազգային որպես պարտավորություն պահպանեն, բայց մենք որպես պետություն, մենք ինքներս մեր առջև ժողովրդի մասնակցած հանրակրվեով սահմանել ենք այդ բարձր մակարդակը մարդու իրավունքների տեսանկյունից, եւ չեմ կարծում, որ փոփոխություն կատարելը այդ առումով ետընթաց արձանագրելը մենք կարող ենք դա կոչել ըստ էության բարեփոխում։ Եթե խոսքը գնում է բարեփոխին, ուրեմն պետք է ամեն ոլորտում գոնե քայլ առաջ արձանագրենք եւ ոչ թե քայլ ետ։ Հաջորդը, տեսեք, մենք եթե անդրադառնանք կոնկրետ իրավունքներին ու ազատություններին, նախագծի 3-րդ եւ 22-րդ հոդվածների վերլուծությունը ցույց է տալիս, որ նախագծի հեղինակներն օգտագործել են տարբեր տեսակի որակումներ միևնույն իրավունքի համար։ Մասնավորապես տեսեք 3-րդ հոդվածի առաջին մասում նշվում է, որ մարդու անոտարելի արժանապատվությունը նրա իրավունքների եւ ազատությունների անխախտելի հիմքն է։ Իսկ 22-րդ հոդվածում նշվում է, որ մարդու արժանապատվությունն անխախտելի է։ Տեսեք, այստեղ կարծում եմ, որ այս հոդվածները ունեն միատեսակ իրավաբանական բառապաշարի կարիք, իրավաբանական տեխնիկայի առումով նաեւ, որովհետեւ մի դեպքում մի բան է նշվում, մյուս դեպքում մեկ այլ բան, եւ նույնպես, չգիտեմ, փորձի արվել հարուստ բառապաշար օգտագործել, բայց սա հնարավոր շփոթ առաջացնող մեթոդ է սահմանադրության գրելու առումով, եւ նաեւ պետք է ասեմ, որ սահմանադրությունը գրելու ժամանակ պետք չէ այն բարդացնել, հնարավորինս պետք է այն պարզ պահպանել, որովհետեւ սահմանադրությունը ընդունվում է ժողովրդի համընդհանուր հանրակրվեի քարակության միջոցով, եւ այս առումով տեսեք, պետք է ժողովրդին հասու լինի այդ տեքստը, պետք է մարդիկ հասկանան ինչ այնտեղ գրված։ Ամեն դեպքում քաղաքական գործիչները, կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները, պետությունը, քաղաքացիական ասոցիացիան, տարբեր ինստիտուտները պարտավորեն լուսաբանել, ներկայացնել, մեկնաբանել, հա, քաղաքացիներին ասել, թե ինչ է այնտեղ գրված, պարզաբանել, բայց մյուս կողմից քաղաքացիներն էլ պետք է հնարավորություն ունենան կարդան եւ հասկանան, այսինքն այն պետք է հասկանալի լինի, որոշակի լինի, որպեսզի մարդիկ կարողանան կանխատեսել իրենց ապագա խաղի կանոնները, ինչպիսին են լինելու, պետության եւ մարդու միջև դրված սահմանները ինչպիսին են լինելու, պետությունը որքանով է սահմանափակված մարդու իրավունքներով եւ ազատություններով, ինչը շատ կարեւոր է այս առումով։ Ես պետք է ասեմ, որ նաեւ այս առումով փորձի արվել ինչ որ նորամուծություններ մտցնել սահմանադրության մեջ, եւ նախագծում ամրագրված է 24-րդ հոդված, որով որ խոսքը գնում է ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունքի մասին։ Ես կարծում եմ, որ նախ նայել եմ ես միջազգային մարդու իրավունքների փաստաթղթերը, նման իրավունք չկա ամրագրված միջազգային փաստաթղթերում, հնարավոր է, որ սա վերծված լինի մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպերից, բայց չեմ կարծում, թե այդ նախադեպերը պետք է զբերել ամրագրել մեր մոտ սահմանադրական մակարդակում։ Տեսեք, հոդվածը վերնագրված է հետևյալ կերպ. ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունքը, եւ ասում են, որ յուրաքանչյուր ոք ունի ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունք, ինչն ըստ էության անհասկանալի է, որովհետեւ եթե խոսքը գնում է խոշտանգումներից զերծ լինելուն, ապա խոշտանգումների արգելքի հոդվածը առանձին հոդված է, որը որ արգելում է մարդու արժանապատվությունը նվաստացնելը, անմարդկային վերաբերմունքի արժանացնելը կամ խոշտանգելը, հա, եւ այս առումով ասվում է, որ այս հոդվածով ասվում է, որ յուրաքանչյուր ոք ունի ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունք, եւ երկրորդ մասով այդ հոդվածի ասվում է, որ ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիության իրավունքը կարող է սահմանափակվել միայն օրենքով պետական անվտանգության, հասարակական կարգի, առողջության եւ բարոյականության, այլոց հիմնական իրավունքների ազատությունների պաշտպանության նպատակով։ Եւ այստեղ անհասկանալի է ուղղակի, թե ֆիզիկական եւ հոգեկան անձեռմխելիությունը
ինչպես պետք է համանափակվի, ինչի համար, հանուն ինչ արժեքների, այսինքն նշված արժեքները ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչպես կարող է մարդու, եթե խոսքը գնում է ազատության մասին, ապա պարզ է, մարդու ազատությունը անձնական ազատության մասին մենք ունենք 26-րդ հոդվածը, որտեղ նշված է, որ երբ որ մարդը տատանի օրինական որոշման հիման վրա խափանման միջոց է կիրառվում նրա նկատմամբ, կամ ձերբակալվում է, կամ չգիտեմ, ինչ-որ հիվանդությունների կանխարգելու համար, հա, ազատությունից զրկվում է մարդը, հա, դրանք այդ դեպքերը արձանագրված են, կամ չգիտեմ, այնտեղ անչափահասին դաստիարակչական հսկողություն հասնելու կամ իրավասու մարմնին ներկայացնելու նպատակով, այսինքն նշված է, թե որ դեպքերում կարելի է մարդու ազատությունը, անձնական ազատությունը սահմանափակել, բայց ինչ է նշանակում ֆիզիկական անձեռնմխելիության սահմանափակումը, դա ինչպես են սահմանադրության մեր նախագծի հեղինակները հիմնավորելու, ըստ էության մինչ օրս ես որևէ այդտեղ չեմ տեսել ընդհակառակը, ինչ որ գովասանքի խոսքերը ասվում, որ գովելի է, որ այսպիսի նոր իրավունքներ են ներմուծվել, բայց այստեղ ոչ թե գովելին այն է, որ այս իրավունքը ներմուծվել, այլ պետք է քննադատել այն, որ այս իրավունքի հետ ներմուծվել դրա սահմանափակումը, այսինքն պարզ չէ, թե այդ ինչ իրավունք է, բայց այն, որ սահմանափակում է ներմուծվել եւ հնարավորություն տրվել սահմանափակելու այդ իրավունքն, արդեն իսկ իրավունքի ծավալը անհասկանալի լինելով, հա, ես կարծում եմ, սա կարող է լուրջ խնդիրների բերել, եւ այստեղ երրորդ կետը խոսքը գնում է բժշկության եւ կենսաբանության ոլորտներում մասնավորապես արգելվում են եվգենիկական փորձերը, մարդու մամինը կամ նրա մասերը որպես այդպիսին շահույթի աղբյուր դարձնելը, մարդու վիրատրողական կլոնավորումը, ոչ ոք չի կարող առանց իր ազատ եւ հստակ արտահայտված համաձայնության ենթարկվել գիտական, բժշկական կամ այլ փորձերի, այս դրույթը նաեւ գործող սահմանադրության մեջ կար, եւ այստեղ անհասկանալի է, ասենք, եվգենիկական փորձերի արգելքը բերել գրել սահմանադրության մեջ, այսինքն ես մեծ հաշվով տարակուսանքի մեջ եմ կապված այս հոդվածի հետ, եւ սա նույնպես ես առաջարկել եմ, որ ընդհանրապես հանվի, եւ նախ պետք է հարց բարձրացնել, թե որտեղից է սա վերցված եւ ինչի համար է, արդյոք Հայաստանի Հանրապետության 24-ամյա պատմության ընթացքում մենք քննիր ենք ունեցել մարդկանց ֆիզիկական եւ հոգեկան անձեռնմխելիության իրավունքի հետ կապված, որը որ չի եղել համանրական մակարդակում ամրագրված, եւ հիմա մենք անպայման ցանկանում ենք դա ամրագրել համանրական մակարդակում, եւ մի բան էլ այդ քննիրը բերել լուծել, որ եվգենիկական փորձեր էլ չարվեն կամ համանափակումներ են նշում, թե որ դեպքերում կարելի է այն համանափակել։ Հաջորդ քննիրը, որ մարդու իրավունքների գլխում արկա է եւ շատ կարեւոր է, որ դրա մասին խոսենք, ես կարծում եմ, դա այն է, որ գործող սահմանադրությամբ հստակ նշված է, որ ոչ ոք չի կարող կրել պարտականություններ, որոնք սահմանված չեն օրենքով։ Մենք ունենք նման դրույթ գործող սահմանադրության մեջ, եւ այս դրույթը ըստ էության տարբեր ձևակերպումների արդյունքում դուրս է թողնվել առաջարկվող սահմանադրական բարեփոխումների փաթեթից։ Եվ նախագծի 43-րդ հոդվածում ես առաջարկելու եմ, որպեսզի լրացվի այդ մասով, որ նշված լինի, որ ոչ ոք չի կարող կրել պարտականություններ, որոնք սահմանված չեն օրենքով։ Սա շատ կարևոր որ իրավական պետության շատ կարևոր անկյունակարային սկզբունք է։ Մյուսը, որ տեսեք, հավաքների ազատության հետ կապված լուրջ քննադատություն կա, որ հավաքների ազատության իրավունքը ըստ էության միայն սահմանվում է այնքանով, որքանով որ պետք է հավաքները տեղի ունենան իրազեկմամբ, եւ պետք է տեղի ունենան, այսինքն, բաց տարածքներում միայն իրազեկմամբ, եւ ինքնաբուխ հավաքների մասին խոսք չի գնում։ Ես սուղակի այդ հոդվածը հրապարակեմ, որը որ մեծ հաշվով լուրջ քննադատության տեղիք է տվել։ 43-րդ հոդվածում ամրագրված է հավաքների ազատությունը, որտեղ նշվում է, որ առաջին մասով, որ յուրաքանչյուր ոք խաղաղ հավաքների ազատորեն մասնակցելու եւ դրանք կազմակերպելու իրավունք ունի։ Երկրորդ մասով, օրենքով սահմանված դեպքում բացօթյա, տեսեք, շեշտում է, բացօթյա տարածքներում կազմակերպող հավաքներն անցկացվում են ողջամիտ ժամկետում կատարված իրազեկման հիման վրա, այսինքն սա ըստ էության արդեն սահմանափակում է այսօրվա գործող եւ ընդհանրաց է այսօրվա գործող դրույթից, որը որ մենք ունենք հավաքների ազատության մասին օրենքում, որտեղ նշվում է, որ մինչեւ 100 մասնակից ունեցող շտաբ եւ կամ ինքնաբուխ հավաքները կարող են առանց իրազեկման կազմակերպել եւ տեղի ունենալ, այսինքն մենք միայն սահմանադրությամբ նախատեսում ենք բացօթյա հավաքներ, որոնք իրազեկման արդյունք են, այսինքն միայն իրազեկման պարագայում կարելի է այդ հավաքներն իրականացնել, եւ մնացածը արդեն կոնվենցիոն սահմանափակումներն է բերված, թե որ դեպքերում կարելի է սահմանափակել հավաքները, եւ ես կարծում եմ, որ նաեւ եվրոպական դատանի նախադեպերին եթե փորձի արվել հետեւել, ապա պետք է նաեւ հետեւական լինեին այս առումով, որտեղ եվրոպական դատանը շատ խիստ մոտեցում ունի ինքնաբուխ հավաքների սահմանափակման հետ կապված, որտեղ չի կարող սահմանափակվել այս հնարավորությունը, վերածվել այս հնարավորությունը, եւ ինչը մենք տեսնում ենք, որ գործող սահմանադրությամբ ինքնաբուխ հավաքների այդ հնարավորությունը մեծ հաշվով սահմանափակված է։ Եվ հաջորդ խնդիրը, որ կա, ես կարծում եմ, խնդիրներ բազմաթիվ են, բայց ես ցանկանում եմ, քանի որ ժամանակը սահմանափակի, անդրադառնալ միայն կարևոր խնդիրներին, որոնք որ ինձ համար գոնե որպես մարդու իրավունքների պաշտպանության զբաղված մարդ շատ կարևոր են։ Գործող
սահմանադրությամբ ամրագրված է, որ ոչ ոքի չի կարելի զրկել սեփականությունից բացառությամբ դատական կարգով, օրենքով նախատեսված դեպքերի։ Եվ ես առաջարկելու եմ, որ նույն հոդվածի 4 մասի 2-րդ նախադասությունը հանվի այս գործող նախատեսված փաթեթից, ինչու, որովհետև այնտեղ նախատեսվում է հնարավորություն արտադատական եւ այնտեղ նշված է միջդատական, հա, սեփականության իրավունքի սահմանափակման հնարավորություններ։ Այսինքն այնինչ այսօր մենք ունենք մեր իրավիճակում, ինչ որ մեր ռադիոարթումների ընթացքում բազմիցս ենք անդրադարձել, բերվում եւ ամրագրվում է սահմանադրական մակարդակում։ Այսօր գործող սահմանադրության պարգելված է սեփականության իրավունքի սահմանափակումը արտադատական ընթացակարգերով, բայց ընդունվել է օրենք վարչարության մասին օրենքով եւ վարչարության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքով, այսօր մարդկանց սեփականազրկում են արտադատական ընթացակարգերով, երբ դու չես ծանուցվում կամ նարավոր ծանուցվում ես եւ որևէ կերպ հնարավորություն չունես բողոքարկելու այդ ակտը, այդ ակտը մտնում է ուժի մեջ եւ այն ենթակա է հարկադիր կատարման, ընդ որում դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության կողմից, այն դեպքում, երբ որ դա դատական ակտ չէ ընդհանրապես, այն դեպքում, երբ որ դա դատական ստուգման չի ենթարկվել ընդհանրապես, բայց դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը գալիս եւ կատարում է այդ ակտը եւ մարդուն իր ունեցած սեփական միջոցներից զրկում է առանց դատական ստուգման։ Սա այսօրվա պրակտիկան է, ինչի ես եւ բազմաթիվ այլ իրավաբաններ, մարդու իրավունքների պաշտպանությունով զբաղվող մարդիկ կարծում են, որ հակասահմանադրական է։ Տեսեք, մենք այնքան ենք խոսել այս թեմայից, որ սա հակասահմանադրական է, որ հիմա փորձը առվում այն եղած չափանիշը, բարձր չափանիշը, որ ամրագրված է սահմանադրության մեջ, գործող սահմանության մեջ, փոխել եւ հնարավորություն ստեղծել, որ սեփականության իրավունքի սահմանափակումը տեղի ունենա նաեւ արտադատական ընթացակարգով եւ ինչ արդեն կլինի սահմանադրական։ Այսինքն սահմանադրությունը փոխվում է եւ համապատասխանեցվում է արկա արատավոր պրակտիկային գոնե սեփականության իրավունքի հետ կապված հարցով, ես միանշանակ կարող եմ պնդել, որ դա այդպես է, այսինքն ոչ միայն ընդհանրաց է արձանագրվում, այլ նաև արձանագրվում է մի բան, ինչը ամեն օր քննադատվել է եւ ինչը բերվում է սահմանական մակարդակում, ասում է, որ դա նորմալ է, դա ճիշտ է եւ դա պետք է այդպես էլ արվեր։ Եվ այս առումով ես նույնպես իմ առաջարկներ ունեմ, ես առաջարկելու եմ գործող սահմանադրության դրույթը պահպանել, որի սահմանադրային իրավական բովանդակությունը թույլ չի տալիս արտադատական կարգով որևէ մեկին սեփականազրկել, որտեղ հստակ նշված է, որ ոչ ոքի չի կարելի զրկել սեփականությունից բացառությամբ դատական կարգով, այն էլ օրենքով նախատեսված դեպքերի։ Սա շատ կարևոր է ես համարում, եւ ես կարծում եմ, որ սա մեր վերջին հաղորդումը չէ, այլ առաջին հաղորդումն է սահմանադրական բարեփոխումների հետ կապված, եւ մենք շարունակելու ենք լուսաբանումը սահմանադրական բարեփոխումների փաթեթի։ Այսօր, քանի որ մեր ժամանակը սպառվեց, մենք հաջորդ հաղորդումը կշարունակենք հենց այնտեղից, որտեղ որ մենք կանգ ենք առել, եւ մենք քննարկում ենք սահմանադրական բարեփոխումների փաթեթի մարդու իրավունքների գլուխը եւ այն խնդիրները, որոնք որ մենք կարծում ենք, որ պետք է վերանայվեն։ Շնորհակալություն, դուք լսում եք իրական իրավունք հաղորդաշարը եւ ձեզ հետ է ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Ես խոսում եի սահմանական բարեփոխումների փաթեթի մարդու իրավունքների գլխում առկա խնդիրների մասին։